live. Շատ շատ հետաքրքիր բաներ եք անում, այնտեղ օդային ուժեր եք համեմատում Իսրայել, Իրան եւ այլ եւ այլ, եղբայր, խնդրում եմ էլի լրջացեք։ Դե բարի լույս, առավոտի լույս, արեգակն արդար, եղբայրներ, հունիսի 17-ը 2025 թվական, ես կարծում եմ այս կետի վրա Վարդանանք ազգային շարժումն արել է այն ինչ որ պետք է, որպեսզի ընթացք տա եւ autonomous, այսինքն ավտոնոմ ընթացքի մեջ դնի վեհարան մաքրելու գործը։ Համամիտ չեք, սիրելիներ։ So լուրջ խնդիրներ պիտի քննարկենք, որոնք ազգային խնդիրներ են, որոնք կապված են մեր հայրենակիցների հետ, մեր ճակատագրի հետ, մեր հայրենիք եւ ապագա սերնդի հետ, մեր բանակի հետ եւ այլ, հա։ Ինչ վերաբերում է եկեղեցին սրբամաքրելու եւ ընդհանրապես բանակապետականաշինության մասնակցելու, ազգ պետություն միությունն է մեր կարգախոսը, ուրեմն ազգ պետություն միությունը հուլիսի 4-ին կլինի Միասնիկյանի արձանի մոտ։ Հոյ բույ հազար ներողություն դրա համար չի։ Հստակ աղբամաններ, քաշքշուկներ փողոցի մեջտեղ բերելու համար չի։ Մենք նման բաներից հայ լինելով ենք ամաչում, չենք էլ նայում նման բաներին։ Մենք ավելի մեծ սեմինարը, որ մեծ գործի հետ է կապված դահլիճային միջավայրում ենք անում, RSVP հրավերքներով, ինչպես արել ենք, մենք նույն նպատակը ունենք նույն ձևով շարունակելու մեր գործունեությունը ծավալելու որպես հասարակական կազմակերպություն, բայց մեր դիմումը ՀՀ կառավարությանը, որ շատ լուրջ թեմա պիտի քննարկենք, մեկը կապված մեր ներքին ուժերի հետ, մեկը կապված մեր սփյուռքի ներուժը, որ պիտի ներարկվի գալիք օրերին, որը կապված է այս ամբողջ էներգիաների հետ, որ բախվում են, որոնք ստեղծագործում են ինքնույս մեծ հնարավորություններ մեզ համար, սիրելի հայրենակից, հունիսի 17-ը 2025 թվական, պիտի խնդրեմ մնացեք մեզ հետ, ձեզ հետ է ԻՊՀ, ի պաշտպանություն Հայաստանի, Զորավար Անդրանիկի ազգային գվարդիան։ Նախ սկսենք ամենամտահոգիչ եւ ամենահամառոտ իրադարձություններից, որ Իրան, Իսրայել, Իսրայել, Իրան, այս բախումներն են, Իրան, Իսրայել, այս էներգիան փոքր բան չի։ Սիրելի հայրենակից, խոսակցություններ են պտտվում եւ այլ եւ այլ, եւ միշտ զգուշացնում ենք, որ բլոգերներին շատ մի հետևեք, պետական կայքէջերի հայտարարությունները վերցրեք, տարածեք, մեր կոչին միացեք, որ ազգ, պետություն, միություն մեր փրկությունն է այսօր։ Եւ եկեղեցին մաքրելու ազգ, պետություն, միություն, եւ բանակաշինություն, եւ ինքնիշխանություն, եւ սուվերեն կարգավիճակը պահպանելու եւ քո հայոց պետականությունը պաշտպանելու համար։ Ազգ, պետություն, միություն, վերջակետ։ Եւ այդ շարքերում մեջբերումներ պիտի անեմ, օրինակ, պիտի կրկնեմ, գալիք օրերին պետք է տեղի ունենա մաքուր մաքրոց, այն ամենաճիշտ մարդիկ, որոնք կընտրվեն ազգային եկեղեցիական պատգամավորներ, ազգային եկեղեցիական պատգամավորությունը ընտրում է տեղապահ, եպիսկոպոսաց ժողով միասին, եւ իրենք են ընտրում ազգային եկեղեցիական պատգամավորները, ամենայն հայոց վեհափառ ու կաթողիկոս։ So այս պրոցեսը էս տեսակ ա լինում, ընտրվում են պատգամավորներ, էսի Լևոն Տեր-Պետրոսյանի օրը չի, էլի, 114, 115 հոգուց 98 պատգամավորները լինեն ՀՀШ-ական։ Այդ նույն լկտիությունը Լևոնի կնինքով չենք կարող շարժվել, պարոն վարչապետ։ Արդարացի չի, որովհետև ամենամաքուր եւ ճիշտ կուսակրոնները ովքեր են, մեր իմացած շարքերում են, եւ մենք չենք կարող հիմա այդ մարդկանց ինքնությունը հայտնել, որովհետեւ վտանգավոր է իրենց ապագայի համար։ Դուք լավ գիտեք, դա Հայաստանն է եւ վերջ։ Վերջին անգամ ասել է մեր սպարապետ Լեոնիդը, սպանել եք Լեոնիդ, պարոնայք մեզ Վազգեն եք պատմում, վզգո։ Հիմա ընտրվող ազգային եկեղեցիական պատգամավորության անձինք, որ կուզեն մասնակցեն, նրանց background եւ բնութագիրը հենց հանձնաժողովով պետական միջամտման կարիք ունենք մենք։ Մենք ենք հրավիրում պետություն։ Դուք ինչի՞ ա որ պետության հետ խնդիր ունեք։ Ինչի եք վերկացել ասում պետությունը խառնվում է եւ ընդդեմ եկեղեցու։ Դու ես եկեղեցին, այ անմեռոն։ Եկեղեցին մենք ենք։ Նրանցից մեկը որ խոսում է քեզ հետ 23 տարուց ավել կյանքս եմ դրել եւ արել եմ ոնց ասել են, ծառայել եմ չոբանի հովիվի շան կարգավիճակով։ Պատանյաց հովիվը հայ առաքելական Սուրբ Եկեղեցու զավակու հետևորդ, պատանյաց հովիվը ինձ ասեց. «Դու էլ քո գործն ունես, դու չոբանի շունն ես։ Դե հիմի գնա ես ինչ տեղ ես, ինչ ջրի ափին, տեղ ապահովի, Աստծո գառնուկները պտի գան այդ ջրի ափին սիրուն տեղ նստեն գիրք կարդան»։ Ինքը երևի լսում է հիմա, ինքը գիտի ինքը ով է։ Ես լուսադեմից առաջ, արշալույսից առաջ մութ պիտի բեռնեի իրանց խաշլամայի կաթսաները, մանղալները, ածուխները պիտի քշեի, վրես էլ պիտի խփեի, որտեվ այնտեղ որտեղ եթում եմ մի քանի տեսակ շակալու, բորենու, ես իմ ինչ ասես կա։ Սո պիտի էդ այ դրանց վռնդեի, փոլիսների լենթը կապեի եւ այդտեղ ապահովեի ու նստեի, սպասեի լույսը բացվեր, որ մարդիկ հորանջելով ջահելները գան հոգեվոր երգեր երգեն։ Հոն է մեր տուն, տունը մեր վեհ ու մնայուն, սենց ես անսլուխ ասեմ, դուք սլուխով հասկացեք, հա, հա։ Հոգնած եմ դեր լուծիս բերեն, խիստ տառապած ձայն գրել են, անառակին պես անորեն, լույսիդ կուքամ հայր երկնավոր։ Ամեն, ալելույա Տեր, ամեն։ Պարոն վարչապետ, ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը, ամեն։ Հիմա, Կարմիր Նիկոլ, եղբայր, ազգային եկեղեցյաց պատգամավորները արդար պիտի ընտրվին։ Դպիր Անդրանիկ Վարդանի Դովլաթյան, ձեր խոնարհ ծառա, մեկ։ Բերեմ վկայականը ցցունեմ քոն, եւ գիտեք, Հովնանին Հովնան Էֆենդին անունը գրած է վրան։ Հիմա 23 տարի, պարոն վարչապետ, հարց։ Ժողովուրդը թո չլսի իմ ու քո մեջ։ Աշխարհի ամենաբիջ, քոքված, կոմից վերբովկա, ռեկրուտ կամ աշխատանքին դու թե ինչ ուզում ես անվանի, հա։ Ուրեմն այդ ոլորտում մանուկ տարիքից էպված, գարոն ու եզրասը մի բան պտի անեն, ու ես չկարնամ գլխներին բացեմ են գործը, որը իրանք իրականացրել են։ Բայց իրոք տեսակ ինչ եղավ։ Ես չեմ ուզում պետությունը ծախսի մեջ մտնի։ Հիմա ես Քոչօղլուն, որ վարչապետ ա դատի տալի, վարչակապ ա 6 միլիոն դրամ պարտք ես, իրա Ռախիդ Լևուշը ընդ ինտերվյու ա տալիս, Ռախիդ օղլու թուրքի վաստակ Ռախիդ, կնիկն էլ անվիզ պռիգոմեշ ա պարացնում։ Մարտի 1-ի այրունը իմ ժողովրդի եւ Հյուսիսային պողոտայի սպանված տատիկ պապիկների ծորում ա իրա պռոշների կողքից Սիրուշոյի։ Հիմի ծապ տվողը իրան ով որ այես, կեթաս մի հատ հայլու դեմը կկանգնես, հետո կեթաս ծնողներիդ հետ կնստես, կասես. ծնող, ինձ ասեցին դիգեներատ վիժվածք։ Այդքանն եմ ասում։ Սիրուշո ծափահարող։ Քո տունդ անեծքի տակ ա մնում։ Դու գիտես էդի ով ա։ Օրբելյան Կոնստանտինի հին քոքվածները կհիշեն։ Ինքը ուր տեղից ա, որ գծից ա։ Եղա։ Հիմա գնա ստորագրություն հավաքի, Լևուշ։ I'm an American standing on American soil, and you son of a bitch, you killed a lot of people, and you're gonna pay for your crime, you son of a bitch. Hey, listen, listen up, Լևուշ, այ ռախիտ, տենում ես են դրոշակը, հա, էդի United States Army, ուրեմն հունիսի 14-ին բանակի ծնունդը տոնեցինք, ծնվել է հունիսի 14-ին 1775 թվական, իսկ ազգային գվարդիաները, Լևուշ, այդ հաշկերդ որ ստեյա, գեներիդ մեջ մի բան են չի, ասում եմ, սելամ նավարնայող, արա, ռախիտ, Ղարաբաղ պահեիր։ Հիմա քո լրիվ ընտանիքը ավազակ ա, Լևուշ, մերդ, հերդ, կնիկդ, աղբերդ, աղբորդ կնիկը, գերու գերդաստանով ազգային դատի առջև եք կանգնելու դուք փողոցում, հրապարակում պիտի դատվեք, հայի մուրազն ա դա։ Ցեղասպանությունը կանենք հեսա, պահա, բայց սրանց դատենք, ասում ա, ամբողջ ազգը։ Ու դու վեր ես կացե ինտերվյու ես տալի, այ լաչար հորդ խոսք հասկացրա, այդ թուրքի վաստակին հորդ, որ դու իմ պետությանը դատի ես տալի, за что։ Արուն եք ծծում սնվելու համար մինչև հիմա։ Քո ռախիտ խոխեքը հայի այրունով, դա համար ա նրանց հաշկերն է ստեները։ Նայում եմ, նայում եմ։ Եվ եթե դու պատգամավոր ես, Լևուշ, կնիկը տնչի ա դուս պրծուկ տալի խոխեկիդ օտար ափերում։ Ինչի՞ համար։ Ի դեպ, Պուտինի էլ քո պապայիդ պապան որ կա, Վլադիմիր Վլադիմիրը, իրա խոխեկից մեկը Անգլիայում ա ապրում, за что։ Ի դեպ, մի քանի հատ կա Պուտին։ Սիրելի հայրենակից, խնդրում եմ հասցրեք իմ եղբայրներին։ Ես այսօր զրույց եմ ունեցել մեր խորհրդի լավ տղաներից մեկի հետ։ Այո, հայրենիք մեր նմանների կարիքն ունի, հարգելի պետություն։ Պիտի կրկնեմ, ուղղակի էսի ուզում եմ տեղ հասնի, որ սխալ հասկանալ չլինի։ Սյունած պաշտպանությունը, բացի սահմանապահից, մնացած Սյունիքի պաշտպանություն, ի դա Սյունիքում չի։ Եվ մեջբերում պիտի անեմ, պանիկյորներ, բլոգեր, էշ դուս տվող, ժողովրդից վախի մի ենթարկեք։ Սիրելի հայրենակից, Թրամփը մի բան ասե, որ դատարկեք Թեհրանը, բան, էդի դրան ասում են reckless statement, հա, reckless, սենց անփույթ էլ չի էլի, սենց հռի կոպալի, հա, ու էդ իրա խոսքի վրա բանակն էլ երևի հասկացող ուսադիր դնողները, ոնց որ հինգ աստղային գեներալը, գլխավոր շտաբի պետը նախկին, ասեց՝ դու եթե իմ բանակը շարունակես խայտառակ անել, ուրեմն ես ու դու խնդիր պիտի ունենանք։ Թրամփին, ախպեր, հին բանակայինները տանել չեն կարող։ Հիմա այս մարդը, ոնց ասեմ ձեզ, ժողովուրդ ջան, հայ-ամերիկացիների կողմից որ ճանաչում է այդ պետություն, օրենք, էդի Թրամփն է։ Ինքը կասի։ He can say it. He's Trump. But what he says is some dangerous shit. Հանգիստ եղեք, սիրելիս, ամերիկացին չի միանալու Իսրայելին եւ ռմբակոծի Պարսկաստան։ Չկա տենց բան։ Կարող է intelligence-ով օգնի, հետախուզականով բան, ոնց որ հիմա է օգնում։ զենք տա եւ բայց ինքը մասնակցել մոռացի։ Շատ շատ ապուշ բան արած Կեղնիկ։ Բոլորս գիտենք։ So իմ հայրենակիցներին վախի տակ մի դրեք, էլի ինգեր։ Հիմա չգիտեմ, Թել Ավիվում ում էր ձեռնտու, դուք գցեք բռնեք, ըմբռնեք, որ ինքը մի հատ տենց reckless խոսք ասեր, ավելի խառնվելու համար իրար եւ այլ եւ այլ։ Հիմա պրոպագանդա է պտտվում, ռեժիմը փոխեք, էս կողմ, են կողմ եւ այլ եւ այլ։ Պիտի ներողություն խնդրեմ իմ իրանահայ հայրենակիցներից, եթե շատերի դուրը չի գալիս, բայց հայկական կողմից իմ հայացքով, որպես բանակային, որպես այդ ինստիտուցիան շատ դեպքերում արթնացել եմ, որ գրադարանի պահակն է ասում, "Sir, you gotta go. We're closed." Այդ բանակայինի, այդ ինստիտուցիա եւ այլ հասկանալով հայկական հայացքից նայելով։ Հիմա ես Երևանի հայացքից եմ նայում։ Մեր համար տարբերություն չկա այաթոլանը թե շահի տղենը։ Makes no difference։ Մեզ չպատկանող գործի մեջ թիկներս չենք խոթի։ Հիմա եթե Թեհրանի հայ համայնք կա, որ կարող է տարբեր մտածի կամ չգիտեմ, քրդեր կան կարող է տարբեր մտածեն, պարսիկներ կան լիքը, մեկը սիրում է, մյուսը չի սիրում, ինձ ինչ։ Ես հայկական կողմից եմ ասում։ Մեր համար տարբերություն չի տալի, եղբայր։ Թող նստի տեղը։ Ամերիկան չի խփելու Պարսկաստան։ Չկա տենց բան։ Մի վախցրեք մարդկանց, արա։ Ընկնավոր եք սարքում ժողովրդից ձեր կրկնելու եմ, պիվնոյ բառից հարբած մեկ է չնստեք կամերայի դեմը լնգլնգակ։ Կոֆե խմեք, քնեք, առավոտ լուրջ-լուրջ։ Ամերիկան էլ բան է կա ժողովրդին, տենց բան չի անելու, սիրելիս, չկա տենց բան։ Հանգիստ։ Ուրեմն ազգ պետություն միություն, առաջ Աստված։ Նախ մեջբերում պիտի անեմ եւ շնորհակալությունս հայտնեմ իմ սիրելի հայրենակիցներին, որ արդեն աղմկահար ամոթանքներ եք գոռում Գարեգին Էֆենդի եւ խունդեն անցնելուց։ Շնորհակալ ենք բոլորիցդ, բայց Վարդանանք ազգային շարժումը ազգային շարժում է։ So սա նշանակում է, եթե դու ասես, որ ախպեր, ես իմ պապու անունը պիտի գրեմ դրոշակի վրան, տենց սև ու սպիտակով, հա, իմ դրոշակը է դա։ Խնդրեմ, տատիկի անունը գրի ուզում ես։ Ինչ լավ գուլպա էր գործում։ Doesn't matter։ Հավաքական ուսուսի։ Պարոն Շիրինյան Լևոն, բան, քրիստոնյա դեմոկրատ կուսակցություն։ Կարող է գերմանական բողկական ենք, ախպեր։ Ես կուզեի քրիստոնյա կուսակցություն ասելով գերմանացուն չնմանվեինք այդ պահը։ Մի հատ առաքելական խաչ անենք, փառք անվանը Հոր եւ Որդվո եւ Հոգուն Սրբո ամեն։ Օրհնյալ ես Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն եւ Հիսուս Քրիստոս Աստվածն է մեր, որ նստավ ընդ աջն մեր երկնավոր Հոր եւ գալիս է, ալելույա Տեր ամեն։ Ուրեմն գվարդիա, ազիկը ակտիվացած ժամանակ նույնն է անելու։ Հիմա ուզում ա լսի իր ռազվետկեն Яшմեն, ուզում ա չլսի։ Ես գիտեմ, որ Բաքուն ամեն ինչը լսում է իմ ասած։ Ավելի շատ լավ է ճանաչում եւ ավելի շատ է մտահոգված եւ հետաքրքրված, քան հայկական կողմը։ Զարմանում եմ, ախպեր ձեզ։ Իմ հալից Սամվելը լավ կհասկանա, Բաբայանը։ Սրանք իրանք են սարքում Ադրբեջան մեր գլխին, Սամո։ Այդքան կա էդի։ Please, brother։ Խնդրում եմ էլի։ Մի արեք։ Երևալու համար մարդկանց վախ մի տարածեք։ Համեմատություններ եք անում, Անկարային բերում եք Անկարան ու Թեհրանը նույնն են։ Անկարայի օրդուն գլուխը ներքև կկտրտի Թեհրանը։ Իրաքում, Եմենի ափերու, որտեղ ասես, պրոքսի ուժեր Թուրքիայի մեջ կհանի, մեջից էլ պրոբլեմ կտա իրան, Ադրբեջանի մեջ էլ երբ ուզի։ Դու Թեհրանի հետ նենց եք խոսում, ոնց որ բան է, էլի, հարևանն է։ Վերգուստոտայի բանն է, զլի շոֆերն է, լավ ախպերը, բիսեդկեն հետդ կոֆե, պիվա խմող։ Թեհրանի մասին նենց եք խոսում, որ ես իմ ինչ ա ձեր համար, ընկեր։ Էդի կատակ ուժ չի, եղբայր, էդի Իրաքը չի քո համար։ Իրաքում զինված գվարդիաների զորքը Իրանն ա, ոչ պետականը, էսի հաստատ։ Հիմա մյուս կողմը թալիբները, Թալիբանը կա, այդ երկար զուբն պիժաման գլուխը փակ, աղվանները մեր լավ աղբերներն են, էսի գրի հայ։ Հնդկաստանին են դիմում։ Բալուչստան, Սիստան Հնդկաստանին են դիմում, որ դու եղի իշխանություն ես ամեն ինչի գլխին։ Ինչի օտարը գա։ Չենք ուզում եվրոպացի, ամերիկացի, դու եղի ասում ա։ Հիմա Հնդկաստանի հետ ոնց ես հայ։ Բա այսքանը որ իրականություն ա, բա մեր անելիքը ո՞րն ա։ Ասեմ, սապոկդ տղես, դու պտի հողի վրեն պահես։ Ուրիշը քո փոխարեն չի անի։ Դու պտի անես։ Ուրեմն շնորհակալ ենք հայրենակիցներից, որ բարձրաձայնում են Գարեգին Ռադդ Քաշին եւ այլ, այդ այդպես մի քիչ էլ կոպիտ կարակ ասեք, առանց հայհոյանք, իհարկե, հա, էդի ես կանեմ ձեր համար։ Երկրորդ հերթին ընտրվում են ազգային եկեղեցիական պատգամավորներ, selective։ Հիմա մեր խնդիրը, պարոն վարչապետ, որ առաջնորդները իրան Գարոյի մադամ Փամփալինոներն են։ Պետությունը իրավունք ունի ասելու, եկեղեցին դիմում է մեր կառավարությանը, որ կարգապահությունը մնա պետության ուսերին։ Արդար չի ասա։ Ազգային եկեղեցիական պատգամավորները ընտրում են տեղապահ, եպիսկոպոսաց ժողով ա տեղի ունենում, ասում են՝ «Էս մարդը ընտրվեց պատգամավորների կողմից»։ Կանոնները նայեք, 6 ամսից 7 ամսվա շեմերին պատրաստ ենք, ասում ա, ազգային եկեղեցիական պատգամավորությունը ընտրությունների պատրաստվելու, որպեսզի ընտրվի ամենայն հայոց վեհափառ։ Հիմա Վարդանանքի կողմը չի նախընտրում Սահակ Պետրիորքին, բայց եթե ինքը ընտրվավ որպես դպիր, որպես հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ, ես ծառայում եմ Հիսուս Քրիստոսին, պատկանում եմ իրեն։ Ամեն։ Ով էլ ընտրվի, բայց այստեղ խնդիր կա։ Մենք լավ ենք ճանաչում մաքուրներին, պարոն վարչապետ։ Շատ լավ ենք ճանաչում։ Ասում եմ, սպասողներ կան կուսակրոն ձեռընտրվելու համար, կարգվելու որպես կուսակրոն վարդապետ։ Սպասում են էս խելառ Գրիգորի տղեն ռադը քաշի։ Սա նշանակում ա մենք եկեղեցուն դեմ ենք։ Հա? Չորրորդ սովխոզի պլանքյաշ քո հետ եմ։ Չէ՞։ Իմ խնդրանքս, որ առանց բացատրություն ուզելու, օրինակ, Նոր Հայաստան, Նոր Հայրապետ շարժում եղավ։ Արամ Սարգսյանի կուսակցակից Տիկին Անահիտը, հարգանքներս քույրիկ, շատ եմ սիրում քեզ եւ հարգում։ Բոլորի սերը սուտ ա ԻՊՀՄՏ-ի։ Ուրեմն շատ կիրթ ա եւ իմ դուրը շատ ա գալիս նման ավագ ինտելեկտուալ մարդկանց, շատ եմ սիրում ու հարգում։ Ուրեմն մեջբերում արվեց Նոր Հայաստան, Նոր Հայրապետ շարժման մասին։ Վարդանանքը նրանց այդպես էլ անձամբ չծանոթացավ։ Այս ամեն ինչի հեղինակը խոսում ա քեզ հետ, հարգելի տիկին Անահիտ։ Էս բոլոր բախումների, բայց ես էս բախումները չեմ ստեղծագործել, որ բախումներ լինի, ասեմ, տեսակ ինչ սիմպատիշնի ավազակ խուլիգան տղա եմ աղբեր, տեսակ ինչ սարքի, Չէ, պետք լինի ավելի թեժ բան կարամ սարքեմ, առանց մխրճվելու եւ օրենք խախտելու։ Ուզում ես անենց բան սարքեմ, իսկականից իրար փրթեն։ Ես ասում եմ, կարողությունը որն է, գործիքը կա դրա։ Եվ ես ասեմ անելու եմ, վեր կենամ անեմ ու օրենս գրքով ոչ մի քննչական, քրեական, դատաիրավական համակարգ չկարողանա ինձ մեղադրի։ Հիմա ջոգիր ում հետ գործ ունես, Քոչօղլի, քեզ քո հանցանքների համար էս ազգը կախելու է Ռոբերտ Սեդրակի Քոչարյան, վերջի խռոց տռոցդ էլ բոլորը պտի լսեն։ Գնա որտեղ ուզում ես բողոքի, դու մահապատիժ կրելու ենթակա ես, արա։ Հիմա Սյունիքի մասին խոսա։ Սյունիքի մասին չի կարելի խոսել, բայց Լաչին կորիդոր, Զանգեզուր կորիդոր Անկարան է արտասանում մեկ-մեկ, բայց չկա նման բան, սառեցված է։ Հորմուզի նեղուցը պարսիկը թե թուրքը կարան նեղություն տան հուդիով թե ումով։ Հնդկաստանը չի նախընտրում ոչ մի տրամաբանություն ունեցող երկիր, բացի Չայբեյլի նավահանգիստ, որտեղ 100 միլիարդ դոլարներ ա դրել Հնդկաստանը։ Միայն այն բանի համար, որ Հայաստանով դուրս գա։ Սիրելի հայրենակից, այ թե ստրատեգիկ համագործակից, արա ինչ լավ եք խոսում, բայց հազար ասի, Նոյան տապանից շաբաթը 28-ից 35 րոպե, խնդրեք ասեք, էժան տուր, հանրությանը կրթություն ենք տալու։ Նոյան տապանի տնօրեն ու տեր ով որ կան, ճանաչում եմ, ազնվական հայեր են կիրթ։ Ինչի՞ չեք անում։ Մարդիկ բաներ են կազմակերպում, որ կրթվեք, մասնակցեք, ախպեր։ Ո՞րն ա խնդիրը։ Խնդիրը նա է, որ եսդ չի թողնում։ Եսը, դու պետություն չես սիրում, է, մի տեսակ կախական չկաք, մեկ է դաշնակ։ Դու չես կարա պետություն սիրես։ Քո բնությունդ արդեն ամենաառաջի մեղքը, մեղած ա քո ներսդ հոգուդ մոտիկ դաշնակ, որ ասեց ինքը գահին, լավ լսի, եւ այդ առաջի մեղքը նախանձը չէր, հպարտությունը, եսը, առաջի մեղքը, որ լույսերի հրեշտակին շպրտեց դուրս, սարքեց սատանա ու իրա կողքը իրա հետ եղնող հրեշտակներին դևեր։ Էդի դու ես, քո բնության մեջ կա դա։ Եղավ այն նեռի վաստակներ, դրեք այդ գրքույկը, ասում եմ, դարձի եկեք։ Ազգ, պետություն, միություն։ Ամենաառաջի մեղքը, որ դրախտում տեղի ունեցավ, դա ագահությունը եւ հպարտությունը, որ այդ հայացքը մթերի, մթության ու ստերի հայրը նետեց դեպի մեր երկնավոր հոր գահը։ Լսում ես, դաշնակ, իսկ Քրիստոսի զորքը, մի ասա, ասում է, ծառայությունս թող մնա, կամ ջուրը գցեմ, ձուկը թող իմանա, ձուկն իմանա, Աստված կիմանա, թող մնա վարագույրի ետև, երկրի իշխանին։ Նա է ինձ ներկայացնում։ Ո՞րն ա խնդիրը, տարա։ Դուք պետություն չեք սիրում, արա։ Well, վատ լուր ունեմ, կան արժեքներ, որի համար կյանքը վտանգի առջև դնելու հայ տղեն պարտավոր է եւ իմ պետականությունը պաշտպանելու համար, եթե պտի խառնվենք ապե, ուրեմն պտի խառնվենք ապե։ Ի դեպ մեջբերում անեմ, Քոչօղլին էր։ Ես որ Քոչարյանի անունը լսում եմ, պնդանում եմ։ Քոչո զգուշ եղի, Անունդ լսեմ պնդանում են։ Հիմա Եթե Աստված մի արա ասե, այդ օրին եկավ։ Ազգի առջև եմ ասում։ Մինչև պետությունը ուժայինն էր, ոստիկանությանս իրենց էլ անվտանգությունը ռիսկի դիմելով, որ պիտի պայքարի Կրեմլու այդ շարասյան հետ։ Լսի ինչ եմ ասում, բգո, լսի։ Ես օրինակ սահմանապահ չեմ այս պահին, չէ։ Մենք կրակող խփող չենք, այտենց բան չենք անում։ Մենք գրչի ծայրով լինի, թե ուրիշ բանի ծայրից, մենք ուղարկող տեղադրող ենք, հասկանում ես։ Եթե պետությունը սա վտանգվել, եւ ինքը ասում է, մի հատ էլ այնտեղ սենց փայլուն քյալով գվարդիական կար, դրան էլ կանչեք։ Այսինքն օրենքը, որ ասում է, որ ինքը երկրի ղեկավարը deputize անում, կանգնեք ի պաշտպանություն ձեր պետականությանը։ Ասեց, մինչև ինքը ուժայինները շարժելը, կզգաս ինչ եմ ասում, որ ֆիտիլը դրել եմ ծակիդ տղես, հենց ծակալակիդ եմ դրել, դաշնակ։ Զագալագիդ մեջ են, նայ մի հատ ստուգի, արա սա ինչ պրովուդ է, կամ էս ինչ ֆիթիլ է, էդի կլիզմա է տղա ջան, էդի անում եմ նոր եմ ռենտգեն անում, որ ողնաշարը ճանաչեմ, որ հասկանամ 720 միլիոն դոլարի շրջանառություն հայ մշակութային միություն, you son of a bitch, սննդի պակասով stunting սինդրոմով տառապող երեխեք ունեմ, արա 17% դաշնակ։ Հովնան էֆենդի, այդ այծի բուդուկ չոկոլաները ձեռքը տալ պիտի երթաս, շատ տաք տեղ, քաքեն տաք է հոն, ուֆ, բան մը ասեմ, բանաստեղծություն կսիրես, չէ՞, հոն անձամբ Գյոթեն քեզի պիտի կարդա քո նախադասությունը, եթե դու մեղայի չգաս, բոբիկ ոտքերով ամենահեռու վանքը չեթաս։ 5 տարի ուղարկում եմ մեղայի քեզ, արա։ Եղբայր, Վարդանանքի ժամանակ կանոնը կա կարծեմ, որ կանոննա չի։ Վարդանանքի հրամանատարը իրավունք ունի ասելու, որ վեհափառ փոխում ենք, ինքը գահընկեց է հռչակված։ Ես կարամ քեզ մեղայի ղրկեմ։ Չենթետ, կաշիլոգդ, փարաչատ, սայաթի խուցը, հայդա։ Արա դուք Պոզաբալյան եք սպանել, Եզրաս եք պատմում, այ լրփի տղեկ, Լեոնիդիս եք սպանել, մինչև էս օրերը գալը, նա արդեն շատ ավագ տարիքի օղորմածիկը, հա, կենտրոն, Մաշտոցի կոմերը բան սենց, ավելի ճաշակով բիսեդկեն, պտի թելադրելու ունենար էլի այսօր։ Լևոն, երբ էր որ ասեց իջա ներքև մամաներդ պտի շինեմ, մեր սպարապետը, երբ ասե Սեֆարդիմ, կրիպտոսիոնիստներ։ Լեոնիդ եք սպանել, կներեք, էլի հայհոյանք չի, լաչառ ա նշանակում, լրփի տղեկ, Վազգեն եք պատմում։ Շատ, շատ, շատ դաժան, վնասակար, հələ չեմ ասում Դեմերջյան, դեռ Լեոնիդի վրա եմ, արա դուք գիտեք ինչ է կարել բանակաշինությանը։ Այդ մի անձով տեղյակ եք գոնե, որ մեկդ կարակ կշռվեք հետ, այ թրիքոտ գնդոներ։ Ես ռազմաարդյունաբեր մարդ եմ, պաչևնիկները յուղում եմ, դնում եմ կրակում եմ, ըհը։ Խնդրեմ։ Տղա ջան, դու ինժեներական պաշտպանել ես։ Զարմանում եմ։ Այո, փողը որ կա, բայց ծախսելու տեղը չկա, դա նրանից է, որտեվ կոմպետանտ այդ բանը research անողները Yandex են քշում, պարոն վարչապետ։ Բայց ինչքան տնգալ կա կիսագրագետ կաշառքով դիպլոմ առած, եկել է ԱԹՍ-ի շտուցեր ա միացնում մոտդ։ Չի կարելի, եղբայր։ Շարժվանք առաջ։ Սյունած պաշտպանությունը Սյունիքում չէ։ Սիրելի հայրենակից, այսօր Բաքուն թող լսի, էլի, ես պարզ եմ ասելու, geri zekalı, uyan lan, xiyar çiçeği, iki lafım var sana։ Բաքու Անկարա, vicdan Allah'tan hediye, o da sizlerde yok, yok anam։ Ուրեմն, էսի գիծա, թուրքը աշխատում է սենց, գիծը բռնում է, չգիտեմ, հայկական կողմն էլ է երևի սենց կանի, բայց հայկական կողմը մենք չունենք այդ հետույքը, որը սենց անենք։ Էս գիծը խփում է։ Սրան ասում են սողացող պատնեշ։ Հիմա որ եկավ, ինքը էսի լսի էլ նույնն է անելու։ Էսի արդեն դարձել է թուրքական ամենանախընտրած վարդապետությունը։ Ռուսն էլ է անում։ Դե իրանք ալշեֆտելի, վերշեֆտելի են, էլի, հա, խառը բաղնիք ունեն բան, թուրքական։ Այտենց չի Պուտին, Պուտին Վլադիմիր։ Ոնց էր դրա անունը։ Եղբայր, եկեղեցի պալկովնիկ KGB է վարում ու ղեկավարում։ Մարդկանց, հանրահայտ մարդկանց գերեզմանները սարքել է դզող փչողի գարաժ։ Փող է առնում, ռեստո, բանա, գաթայի փուռ է դրել։ Եզրասը։ Խայտառակ արա։ Պիպո, մեղայի գնա, որովհետև ողորմածիկ ախպերդ մեր գիծը ճանաչել է, քեզի կգցեր քացու տակ, կսատկցներ էս քո անարժանապատիվ արարքներիդ համար։ Արտուր, AKA Դոն Պիպո Ասատրյան, հազար ողորմի իր հոգուն։ Չեմ կարա էլի վատ բան ասեմ այն մարդուն, որ սիրված ա եղել և իրոք սիրված տղա ա եղել ողորմածիկը։ Թասիբ նամուսը տեղը։ Էն ընտանիքից որ դու ես եկել, Պիպո, արա փայլուն, պատվո թագը գլխներին, պատվավոր ընտանիքից ես, դու ոնց ես սենց որդնած խնձոր դուրս եկել, չէ, ջոգինգ արա։ Պուտինի նկարն էլ զերկ է դոշին, գիտի կողը։ Ախմախ գյադա, ախմախ գյադա։ Այդ խոխի հետ մի բան կա, էլի գլխի վրա գցել են այմար։ Ուրեմն, բեր թալանածդ հետ տեղը դիրար, խուլիգան։ Գողակը մերակել եմ, լաբախ, լսի, ինչ, լսի, լսի։ Ուսադիր պտի հարգես, տղա ջան։ Հարգելի ոստիկան։ Վերջ։ Պետք է լի դրուժնիկ լենթը կապած լիքնենք։ Լսում ես։ Հա, այդ ոստիկանությունը մենակ այդ զորքը չի։ Այդ փոքր երկիրս ձեր համար բարդակ չի լելու էլ։ Որ գաք վեհարան տղամարդ տղամարդու գիրկ նստի արա, այ խայտառակներ արա։ Հարգելի հայրենակից, ինչ վերաբերվում է Իրանի Իսլամական Հանրապետության եւ Իսրայելի Հանրապետության բախումներին, Ադրբեջանի ինչ կանի, թե ինչ կանի վերլուծը, մտի պաշտպանության նախարարության կայքէջ, նայի, այնտեղ կա լուրեր, արա կոճակը դրել է մարդ, այ ախմախ, դու հելել ես պիվնոյից նոր դուրս եկած, հարբած զկրտալով եկող, նստել է կամերայի դեմը իրան ես, պետություն ունես, ընկեր, պաշտպանության նախարարություն, կայքէջ, խփի, ARMPN, Armenia, Ministry of Defense, պաշտպանության նախարարություն, խփի։ Ամեն օր հայտարարություն ունեն մարդիկ, հատուկ բաժանմունք ունեն լրատվական, որ դու ախմախ չմնաս, ասելը ղուլախ դանգալախ։ Հասկանաս։ Հասկանաս։ Նման իրավիճակներում հրահանգ եւ պահան այն ապուշը, որ կկիսվի մի անասուն բլոգերի, ես իմ ինչ Իրանը արդեն Ադրբեջանի հետ սենց արեց, երկուսով մեզ են խփելու։ Ասեց, կհավատաք դուք։ Դուք կհավատաք, որտեւ նենց են ասում։ Հիմա փիսիկը, դոգը, քրիստիկը, մրիստիկը չգիտեմ, բայց ասողները նենց են ասում, որ էս լսարան է, էլի, փաթեմ լսարանը անասուն։ Չարչրված ժողովրդից հերիք պանիկայի ենթարկել, չկա տեղ։ Սյունած պաշտպանությունը Սյունիքում չի։ Ինքը գիտի ուր է մեթալու, ոնց եմ անելու իրան, բայց ինքը այնտեղ չի գտնելու ընձի։ Ասում եմ, Սյունիքում չի սյունած պաշտպանությունը։ Հասցրեք տեղ, սահմանապահ հերիք է։ Աստված օրհնի ազգս, հայոց պետականությունս, գործ կա անելու, Ասրյան։ Բաբայան, գործ կա անելու։ Հիմի չի տա, հիմի չի պարգևադրի, մեդալ չի կախի պտուկիցդ, թո չանի, հետո, հետ հայրենիքը քեզ չի մոռանա, տղես, գործ կա անելու։ Վայ։ Հələ տենամ ես կոտեմ ջրողին ես ով սարքեց Ադրբեջան էս British Petrol-ի բջին արի ու միասանգեր։ Մենք 3-4 հոգով թեյը դրած սրա հախից չենք գալու։ Ամոթ արա, ամոթ։ Հայկական թաթալոշ ա հասնում մի երկու ձեզ։ Ուրեմն Սյունած պաշտպանությունը Սյունիքում չէ։ Ամերիկայի Միացյալ Նահանգները Իրանին չի խփելու։ Ամերիկայի Միացյալ Նահանգների բանակային կողմը ասում է, լս ինչ եմ ասում, այ ժավելի մեջ ընկած դեղնած խելագար, լս ինչ եմ ասում։ Մուլիկոմի հետ պտի նստես մի հատ հասկանանք ինչ ենք անում, իմ մարդը ասում է ես կստորագրեմ, արի ստուգի միջուկային քակզերծիբիլը։ Կներեք կոպիտ ասելու։ Արդեն այդ խոսակցությունը կա, հանդարտի ախպեր։ Բայց ինքը չի կանգնում, որովհետև Գազայում մանկապարտեզներ ա ռմբակոծե ջհուդը, ընկեր։ Արա դպրոցներին դիտավորյալ ա խփե, մարդկանց հաց են դրե, գնում են հաց բերելու սովամահ, ճանապարհին գնդակահարում ա հարյուրներով։ Էսի արել ա Իսրայելի զինված ուժերը։ Էդի ո՞ր մեկին չեն դատապարտի որպես պատերազմային հանցագործ։ Էլ ով կկանգնի դրա կողքը, ախպեր։ What happened, what is right now in Gaza is genocide, period. I can't, no. I celebrated the birthday of the United States Army. I love the U.S. Army. Whoa. But I don't stand with genocide. I am not a war criminal. So there are certain orders that on the basis of moral standard, I refuse to carry out your order. And I ain't AWOL. I'm right here, Uncle Sam. Period. There's certain, I will not carry a rifle, carry out the order by my commander to point it at a kindergarten. I'm not going to do that. Because that's what they're doing right now. It's genocide, period. I can't. And I'm Armenian, just like Anna Ghazarian said. I'm Armenian, I know about genocide, period. Շարժվեցինք առաջ, սիրելի հայրենակից, կան հրամաններ, որ բարոյական հողի վրա իրավունքի մեջ ես մերժելու։ Բայց հարց ունեմ էլի։ Մագազինները դրած load carrier-ի մեջ, full capacity լցած, Բաևի ավտոմատը ձեռը, նռնակներն էլ կախած, զենքը դնել այդ բոլորը, խրամատից դուրս գալը դիտավորյալ հանձնվել ա։ Այդ քաքլանության համար պտի դատվի էդի, էդի գերի վարված չի։ Բերելու ենք հետ, բայց ես գոնե մի տարի պտի նստի։ Վայ։ Պետությունը հարց ա տալիս, ինչի՞ չխփիր։ Հիմա ձեր Բակո Սահակյանին քսիվը և պատասխանը ուղարկեք։ Բաքվի բերդում Սևիկ Ռարաղով կարող ա Զեյնեբ խանումներ էլ են բերում, լսի քեզ ինչ եմ ասում, քսիվն ուղարկեք, ակենտներդ ու գիծը վառած ա, գործընկերներդ ՀՀԿ ական, օտար ազգ, եղավ, էդ Հայաստանը իմ երկիրն ա, Բակո, էդ իմ երկիրն ա, դու իմ վրա չես ծախում, որ դու գերի ես ընկել ու բերդում ես։ Եթե իրական գերի լինեիր բերդում, այդ մեծ կռուպնի գործը, որ ռուսն արեց մեր գլխին, վաղուց կաթը ցրե, վերջի ձենը հանե ճամփու էին դրե։ Լսում ես ինձ, պատպալկովնիկ։ Սիրելի հայրենակից, թատրոն է։ Սրբամաքրում ենք մեր վեհարանը, Մայրաթոռ Սուրբ Էջմիածին։ Կարգում ենք Էջմիածին քաղաքը որպես տիեզերային սուրբ քաղաք։ Բերում ենք քաղաքապետել, կուսակրոն և բոլոր անձնակազմը աստվածավախ Աստծուն ծառայողներ։ բայց դա քաղաքականությունա չես կարա ասես, որովհետև Վատիկանը շատ փոքր է հայի մոտ, քանզի հայն է ի վեր Երուսաղեմի պետականությունը ընդհանրական եւ առաքելական Սուրբ Եկեղեցու հինգը տոհմերի եւ ցեղերի։ Աստված օրհնի ազգս, հայոց պետականությունս, հարգելի եւ սիրելի պետություն, մարտահրավերը մնում է սեղանին, 250 հոգի իմ երկրապահ եղբայրներից եղբայրական մարտահրավերը, մրցույթ։ Տիգրան Մեծ, Հայկը Քեռին, կարոտել եմ աղբերներ։ Հա, իրա վարժանքները մեր Դավիթ Սանասարյանն էլ է անում։ Ու այսենց կայացած բանակային տղեկ են։ Աղբեր, աղբերական մրցույթ, 250 հոգով, պահեք մի գյուղ ՀՀ զինված ուժերից, երկրապահ իմ աղբերներից այրուց, մի գյուղ, որ չկարանամ ձեզ հանեմ, որ ասեն, որ այո, այս դեպքում դուք բոլորդ զոհված եք։ Աստված մի արասե, բայց Հայկ ջան, գյուղը ձեր ձեռից առնում եմ, իդա բաժակի վրեն բուխանկ դնում եմ, ախշար, ախշար, հա, այդ X-ը պտի պահես, անուն ազգանուն աստիճան, անցնես առաջ։ Օրինակն եմ ասում, Ուջանը պահի, կամ Հայանիստը, բայց այնպես լինի, որ շատ գյուղացիք չլեն, էլի, ասեն, էս չա կատարվում, որովհետև վարժանքի ժամանակ կարող ան դե ձեն գա բան, բայց լրիվ ու չեպնի, լրիվ ու չեպնի, 250 հոգով պահեք մի գյուղ, որ ԻՊՀ-ն չի կարա ձեզ հանի, իսկ եթե մեծ խոսակ, խայտառակ կանի, Հայկ ջան, ասում եմ, աղբերական մրցույթ, Գյումրու ափերը ձյուդոյի չեմպիոն կապիտաններ ունես, կենաց պես նա արմունկ տիկ-տիկ խմենք, գապ ջան, հա, այսենց, բեղկի նման տղեկ, աղբեր հավաքվեք, 250 հոգով պահեք մեկ գյուղ, ազգ, խնդրում եմ դիմեք բանակային գծին, էսի ազգի մրցույթ ու մարտահրավերը, որ հասկանանք ուր ենք, նրանից հետո, հարգելի Արփինե քույրիկ, խնդրում եմ, մարտահրավերը քո սեղանին էլ է, ներքին զորքերի առջև դնում եմ մարտահրավեր, 27 հոգով երկիրը շուռ տամ գլխիդ, դու չկարանաս տակից դուրս գաս, հետո էլ 27 հոգի քո լավագույններին տուր, թող լինեն ապստամբ, դու տես 72 ժամվա մեջ ոնց եմ իրանց տռուսիկը քաշում գլխին, կանդալած բերում քո գրասենյակ։ Աստված օրհնի քեզ էլ, եւ ես հավանում եմ քո աշխատանքը։ Դե Հայաստան աշխարհ, քեզ բարի խաղաղ օր, կտեսնվենք շուտով, սիրելի հայրենակից։ Սփյուռքի հետ կապված Սփյուռք հայրենիք կա հզոր ծրագիր, կա նրա հզոր հեղինակը Հայաստանում։ Սփյուռքի ափերից այդ մաքուր զուլալ ազնվական մարդիկ ձեր հովանավորման կարիքն ունեն։ ԻՊՀ-ն կանգնում է երաշխիք, կանգնում է պատասխանատու եւ հաշվետու, որ այսենց 1.5 միլիոնանոց բանակդ պատրաստ լինի Հայաստանից դուրս։ Քեզ օրհնյալ օր, Հայաստան։